Բարձրաց ծայրի TV հարցազրույցն ռուսն է, ես իմ ազրուցելու եմ Հայկ վերլուծական կենտրոնի համահիմնադիր, բարձրագույն դատական խորհրդի նախկին անդամ, իրավաբանական գիտությունների թեկնածու, փաստաբան Հայկ Հովանեսյանի հետ, բարձրաց։ Բարձրաց։ Վերջնորդի ամենաշատ քննարկվող հարցերից մեկը, եթե ոչ ամենաշատը, Երակում փաստաթղթին է առնչվում, որով նախատեսվում է սահմանագծման, սահմանազատման աշխատանքներ Ադրբեջանի հետ սահմանին։ Հարցը դիտարկվում է տարբեր հարթությունների մեջ, այս մասին խոսում են և քաղաքական գործիչները, և իրավաբանները։ Որոշակի անորոշություններ կան, նաև քննադատություն կա, և այս համատեքստում ես գիտեմ, որ դուք այսպեսի մի նախաձեռնությամբ եք հանդես եկել, հայտարարել եք սահմանադրության և հանրագրերի մասին օրենքի համաձայն Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանագծման և սահմանազատման որևէ գործողության դատարեցման հայցով ներկայացրել եք կոլեկտիվ հանրագիր։ Ինչ եք առաջարկում, սկսենք սրանից։ Ես առաջարկում եմ որևէ իշխանության, այդ թվում այս իշխանություններին, աշխատել թափանցիկ և հաշվետու։ Այսպիսի կարևորագույն փաստաթղթերը չպետք է գաղտնազերծվեն երրորդ անձանց կողմից։ Եվ ես առաջարկում եմ կանգնեցնել այս գործընթացը, որը անհասկանալի գործընթաց է հայկական հասարակությանը և Սփյուռքին, մինչև ամբողջական խնդրի ներկայացումը, հանրային քննարկումը դրա դրական և բացասական կողմերի շուրջ համազգային կոնսենսուսի ձևավորումը և ներկայացումը, նոր այդ խնդրի դնելը հանրաքվեին, այն էլ այն ժամանակ, երբ որ դրա համար կլինի պատմականորեն հարմար պահ մեր շահերից ելնելով։ Հիմա ասում եք, առաջարկում եք, որպեսզի կառավարությունը աշխատի թափանցիկ և այդ կառավարությունը հրապարակի, ոչ թե երրորդ կողմը հրապարակի, իշխանությունը, կառավարությունը, կառավարության ղեկավարը այս պահի ասում է, որ որևէ բան չկա, աշխատանքային փաստաթուղթ է, ընդամենը աշխատանքային ընթացք է, և կորեկտ չէ հրապարակել մի թուղթ, որ ընդամենը աշխատանքային է և խմբագրումներ են արվում, սրբագրումներ են արվում, փոփոխություններ են արվում և այլն, եւ շարունակ, և եթե գա վերջնական տեսքի, այդ դեպքում կհրապարակվի, ինչ ենք խառնվել իրար։ Երբ որ նոյեմբերի 9-ին Փաշինյանը հրապարակեց կապիտուլյացիոն ակտը, արդեն ուշ էր, այն արդեն ստորագրված էր, և մենք չենք կարող գնալ նստել գերտերության ղեկավարի առջև, ստորագրել փաստաթուղթ գործադիր իշխանության ղեկավարի դեմքով, հետո էլ ասել, վայ գիտեք, ես մոռացել էի քննարկել այս հարցը իմ ընտրողների և ինձ քվեր տվողների հետ։ Դրանով ուղղակի կառավարությունը մեզ կանգնեցնում է փաստի առաջ, այսինքն կորեկտ չէ անել հակառակը, կորեկտ չէ ընտրողներին կանգնեցնել փաստի առաջ, և նաև այն մարդկանց, ովքեր առավելևս չեն ընտրել քեզ, բայց հանդիսանում են նույն երկրի քաղաքացի։ Ինչպես եք հիմնավորում ձեր առաջարկը կանգնեցնելու, ինչու պետք է կանգնեցնել։ Սահմանադրությունը և հանրագրերի մասին օրենքը յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր անձի հնարավորություն է տալիս կամ որևէ պետական պաշտոնյայի, կամ որևէ գործադիրի կամ այլ իշխանության մարմնի գործնեության վերաբերյալ արտահայտել իր բողոքը կամ ներկայացնել առաջարկ։ Դա արվում է հետևյալ կերպ. առաջարկը գրվում է, հիմնավորումները կարող են ևս գրվել, դա ուղարկվում է կառավարություն էլեկտրոնային եղանակով e-petition.am կայքին, սա օրենքի հիմնակարգավորումն է, և այնտեղ այդ առաջարկությունը հնգորյա ժամկետում պիտի գրանցվի։ Երբ որ գրանցվի, մենք հիմա սպասում ենք այդ գրանցման, այն կհրապարակվի, և քանի որ դա կոլեկտիվ հանրագիր է, մարդիկ կարող են միանալ։ դրանից հետո կառավարությունը կտեսնի այդ ամենը, և նրանք ունեն 30-օրյա ժամկետ հարցը քննարկելու և պատասխան տալու համար։ Հիմա եթե նրանք կտան պատասխան բացասական, որ անկախ նրանից, որ արդեն այս պահի դրությամբ 400 հոգ ստորագրողը անցել է այդ թիվը, նախկին հարցազրույցի ժամանակ թիվը 300-ն էր, հիմա արդեն 400-ն է, մինչև պատասխան տալը դա հազարները, կարող է տասնյակ հազարները անցնի, եթե նրանք կասեն, որ այդ հանրագիրը, որը դուք ներկայացրել եք, մեզ չի հետարքրում, մենք միևնույնն է գնալու ենք և փակ դռների հետևում նախապայմանավորվելու ենք և բաներ ենք ստորագրելու, մենք կդիմենք վարչական դատարան հայցի ապահովման համապատասխան միջոցների միջնորդությամբ, որպեսզի կանգնեցնենք այս գործընթացը, մենք իրավական ճանապարհով հասնելու ենք նրան, որպեսզի թե այս կառավարությունը, թե ապագա ցանկացած կառավարություն իրեն չհամարի բոլորից խելացի, իրեն չհամարի, որ ինքը պետք է որոշի աշխատանքային փաստաթղթերի տեսքով,
եւալ փակ դռների հետեւում արդեն կանգնացնի մեր հանրությանը փաստի առջև, սա է խնդիրը։ Դրան կգանք, ինչ ճանապարհով եք գնալու, արդյոք այդ օրենքը, որին դուք հվում եք անուն տալիս է այդ հնարավորությունը կանգնեցնել ինչ-որ գործընթաց, եւ ընդհանրապես վարչապետի պաշտոնակատարը իրավունք ունի, լիազորություն ունի, իր իրավունքներից եւ լիազորություններից են փխում նման գործողություններ անել, թե չէ, բայց մինչեւ այդ մի փոքր ձեր հիմնավորումներին անդրադառնամ, դուք շատ համառոտ ներկայացրեցիք, ես դուրս եմ բերել, ասում եք 2020 թվականի հոկտեմբերի 27-ից ցանձազերծել է պատերազմ, զավթել է Արցախի զգալի մասը, կտել եւ անել է հազարավոր հայրենիների, ոչնչացրել է, ոչնչացնում է հայկական մշակութային արժեքները, կործել է պատերազմական փաստված հանցագործությունները, այդ թվում միջազգային աղբեկության կիրառմամբ, փաստացի ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք։ Այո, սա հիմնավորում է, որպեսզի այդ գործընթացը կասեցվի։ Մենք ասում ենք, ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք։ Ադրբեջանն ասում է, ես չեմ ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք, որպեսզի որոշվի թե եւ ամրագրվի թե արդյոք ներխուժել է, թե ներ չի խուժել։ Պետք չի այդ սահմանասատման և սահմանագծման աշխատանքները, որպեսզի ճանաչեն այդ սահմանը, պարզվի, որ դա իսկապես Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք է, և իրավական հարթության մեջ ասենք, թե համեցեք հետ գնաց։ Ես ձեզ հարցնում եմ, ինչ սկզբունքներով է որոշվելու այս թումբը Հայաստանի Հանրապետության տարածքում է գտնվում, թե ոչ։ Դա ես թույլ տվեք, ես հարցեր տամ, բայց պիտի տեղյակ լինեք, որ այս գործընթացը տեղի է ունենում Ռուսաստանի օգնությամբ, աջակցությամբ, և երկու կողմերը համաձայնել են այդ գործընթացը իրականացնել ԽՍՀՄ տարիներին երկրների սահմանների տրամաբանության մեջ, և Ռուսաստանը պատրաստվում է, ոչ թե պատրաստվում է, տրամադրում է խորհրդատվական և օգնություն, աջակցություն, և նաև քարտեզներ է տրամադրում։ Իմ հարցը ավելի շատ ռետորական էր, որպեսզի մեզ մոտ քննարկումը ստացվի, և ինչպես դուք գիտեք, սովետական տարիներին չկային պետական սահմաններ խորհրդային ՍՍՀՄ հանրապետությունների միջև։ Վարչատարածքային էին, դրանք պետական սահմաններ չէին, այսինքն Հայաստանը եւ Ադրբեջանը, Վրաստանը, չգիտեմ, Էստոնիան, Լատվիան, Լիտվան միմյանց հանդեպ պետական սահմաններ չեն ճանաչում։ Այո, Հայաստանով անցնում էր ԽՍՀՄ պետական սահմանը, Արաքս գետով, դուք գիտեք, Ախուրյանի ջրամբարով եւ այլն, ինչպես նաեւ Ամուր գետներ կամ Էստոնիայի այդ արևմտյան հատվածով էր անցնում, սակայն դա նույնն է, ոնց որ այսօր մենք Արաբկիր համայնքից զբոսնելով իջնենք կենտրոն համայնք, դա վարչատարածքային միավորներ են։ Հիմա երբ որ ես ձեզ հարց տվեցի սկզբունքների մասին, դուք շատ լավ կռահեցիք, ինչ եմ ես ասում, այսինքն ինչ է տեղի ունենում։ Մենք կարող ենք կռահել, սա պնդում չի, որ Ռուսաստանը առաջարկում է վերադառնալ 88 թվական, երբ որ կային վարչատարածքային սահմաններ։ Իսկ ով է ասել, որ վարչատարածքային սահմանները, որոնք էլ սովետական միության տարիներին անընդհատ փոփոխվում էին և առաջանում էին անկլավներ, և դրանք նույնպես հայանպաստ չէին, որովհետև Ստալինը և այդ հիմնադիր կոմունիստները լավ գիտեին, ինչպես էին անում, որ մեկի գլուխը մյուսի ոտքի տակ դնեն և այսպես պահեն ամուր ձեռքերում, հա։ Այդ վարչատարածքային սահմանները պիտի դառնան պետական սահմաններ, ինչպես է այդ դա որոշվում։ Դրա համար կան պետական սահմանների որոշման մի քանի հիմնարար սկզբունքներ։ Մեկը կապիտուլյացիոն ակտի արդյունքում, մյուսը խաղաղության, բայց միշտ հակակշռող գերտերությունների ազդեցության դաշտում, և երրորդը պատերազմի, ուրեմն, արդյունքում ձևավորվում։ Այս վարչատարածքային սահմանները պետական սահմանների վերածելը դա առաջարկ է, որը սակայն ամենևին չի բխում Հայաստանի Հանրապետության ազգային շահից, ինչու, որովհետև նույն իշխանական խոսափողերը առաջ են քաշում Տավուշի 7 գյուղերը, իրենք են ասում, որ դրանք ադրբեջանական գյուղեր են, ուրեմն այդ Տիգրանաշեն քյարքի անկլավը, վերին ոսկեպար, ներքին ոսկեպար, այսինքն հետ գալ 88 թիվ նշանակում է մեր այս 30 տարվա երրորդ հանրապետության վրա դնել մեծ խաչ, ինչպես նաև Արցախի անկախության վրա դնել մեծ խաչ։ Հատկապես նաև սա նշանակում է օգնել Ադրբեջանին, որպեսզի նա ինքը իր սխալները մաքրագրի, մասնավորապես 91 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանը ընդունել է սահմանադրական ակտ իր հանրապետության վերականգնման մասին, որի երկրորդ հոդվածում նա ասում է, որ ներկայիս Ադրբեջանի Հանրապետությունը հանդիսանում է
1918-ից 20 թվականներին գոյություն ունեցավ Ադրբեջանի Հանրապետության իրավահաջորդը։ 18-ից 20 թվականներին Ադրբեջանը չի ունեցել ոչ վարչատարածքային ընդունված սահմաններ, ոչ էլ առավել եւս պետական սահմաններ, ինչպես դուք գիտեք, նա գտնվում էր Անդրկովկասյան Ֆեդերացիայի մեջ։ Այսինքն, նո, այսպես ասենք, սովետական միության փոքրիկ մոդելներ, արտաքին սահմանները այսպես թե այնպես կային, խոսքը ուրեմն Հայաստան-Ադրբեջան սահմանի մասին էր, որը միշտ եղել է կռիվների արդյունք, դրա համար կռվել են մեր պապերը, կռվել են ՆՇԴՀ դրոն, մեր հերոսները, եւ այդ սահմանները որոշվել են մեր նախտիների արյան արդյունքի, քրտինքի, կամքի, ուժի արդյունքում։ Հետագայում արդեն խորհրդային միության համար այդ պետական սահման գաղափարը չկա։ Ես դրա համար հարց եմ տալի, ինչու որպես սկզբունք մենք պետք է ընդունենք վարչատարածքային բաժանումը։ Հնարավոր պատասխան կարող է լինել պատերազմի արդյունքները։ Հիանալի է, դա եւ դա նշանակում է, քանի որ մենք պատերազմում պարտվել ենք, մենք չպետք է այսօր պետականորեն ճանաչենք այն, ինչը մեր վզին փաթաթվում է։ Հակառակ դեպքում դա ոչ թե խաղաղության պայմանագիր է եւ դեմարկացիոն պայմանագիր է, այլ դա կապիտուլյացիոն պայմանագիր է, որը իր հետ բերում է այլ հետևանքներ։ Եվ եթե դա այդպես է, ապա անկեղծ կլինի, որպեսզի պետական գործիչը խոսի այդ մասին, առավել եւս երկրի ղեկավարը, որ մենք պարտվել ենք եւ մենք գնում ենք կապիտուլյացիոն ակտի ստորագրմանը, որովհետեւ Ալիևը ինչ է անում, տարբեր հատվածներում 3-ից 4 կիլոմետր նա առաջ է գալիս, ցույց է տալիս իր ուժը, մեր իշխանությունները ընկրկում են, եւ այսպես շարունակվելով վաղը մյուսօր մաս-մաս Հայաստանը կհանձնվի Ադրբեջանին։ Իսկ ուցե այդպես չշարունակելու ելքը հենց ժամանակազատման ժամանակացման աշխատանքներն են, որտեղ ես ձեզ կտամ հաջորդ ռետորական հարցը եւ ինքս էլ կպատասխանեմ։ Որտեղ է երաշխիքը, որ այդ դեմարկացիոն եւ դելիմիտացիոն պայմանագրի ստորագրումից հետո եւ նույնիսկ դա հանրաքվեով ընդունելուց հետո հաջորդ օրը Ադրբեջանը չի հարցակվի Հայաստանի վրա եւ չի ցանկանա գրավել նոր տարածքներ, նոր քարտեզներ ցույց տալով, նոր պատերազմական բախումներ հրահրելով, ասելով, որ օրինակ մենք ամեն օր նրանց սպանում ենք, ամեն օր, եւ նրանք պետք է ինչ-որ անվտանգության գոտիներ ստեղծեն, եւ այդպես նրանք կհասնեն մինչեւ Երևան, եւ թուրքական ու ադրբեջանական զինուժը կկանգնի Հանրապետության հրապարակում։ Եվ սա նման հերանեկարից խուսափելու համար ավելի ճիշտ է ունենալ սահմանագծված եւ ճանաչված սահմաններ, թե չունենալ ընդհանրապես ոչ մի բան։ Այսօր դրա ավելի ճիշտ է ուրեմն ներպարփակվել, մտածել ինչու է այսպես տեղի ունեցել, եւ ավելի ճիշտ այսօր կարողանում Ադրբեջան առաջ է գալիս։ Դե եթե չեն կարողանում, ուրեմն որպես ազգային պետություն մենք կդադարենք գոյություն ունենալու։ Ինչպես ես նշել եմ, մեր երրորդ հանրապետությունը այսօր դեմոնտաժի է ենթարկվում, որովհետեւ ինչպես դուք նշում եք, Ադրբեջանը զորքով առաջ է գալիս եւ մենք չենք դիմադրում։ Եթե մենք այսօր արդեն չենք կարողանում մեր քաղաքացիների անվտանգությունը ապահովել, ուրեմն առավել եւս ճանաչել որևէ սահման պետք չի։ Դա նշանակում է, որ մենք պետություն չունենք։ Ավելով մենք առերեսվենք այն իրականության հետ, որ մենք պետություն չունենք, հետո նորից վերականգնվենք, քան թե մենք ստորագրենք ինչ որ փաստաթղթեր, որտեղ կլինեն ինչ որ սահմաններ, որը վաղը մեր սերունդներին, որոնք ես հուսով եմ, որ կլինեն մեզնից եւ ավելի խոհեմ, եւ ավելի իմաստուն, եւ ավելի ուժեղ, կկանգնեցնի փաստի արժե, որովհետեւ երբ որ դուք ունենաս արդեն թեկուզ հանրակրվեի միջոցով ճանաչված պետական սահման, հետագայում երբ որ տեսնեն, եւ սա արդար չէ, այս սահմանները, ինչպես դուք նշում եք, ոչ թե արդարության սկզբունքի հիմա վրա են կազմվում, այլ ուժի սկզբունքի հիմա վրա։ Նաեւ ուժի, այո, մեզ սպառնում են, մեր վրա ազդում են, մեզ սպանում են, ճնշում են, մենք ստիպված ստորագրում ենք։ Եթե մենք պետականորեն ճանաչենք եւ ընդունենք այդ սահմանները, ապագա սերունդները կկանգնեն մեծ խնդրի առջև, երբ որ նրանք կփորձեն արդարորեն խոսել հայկական սահմանների մասին։ Այդ սահմանները որոշված չեն, նույնիսկ Google համակարգը միշտ գրում է, որ իմ տված սահմանանշումները շատ պայմանական են, եւ GPS-ով առաջ գալ եւ ասել GPS-ով այստեղ Ադրբեջանն է, այստեղ Հայաստան, դա ընդամենը անգրագիտության հետևանք է եւ թուլության հետևանք է։ Լավ, մի օր այս աշխատանքը պետք է կատարվի։ Այո։ Մի օր Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է ունենան
սահմանազատված, սահմանագծված, համաձայնեցված եւ ճանաչված սահմաններ։ Դա երբ է այդ օրը, հիմա դուք ասում եք ավելի լավ է ներփակվենք եւ մտածենք եւ այլն եւ այսպես։ Երբ ով կթողնի պրոցեսը սկսված է Ռուսաստանի ճակերտների մեջ, ասեմ, բարձր հովանու ներքո։ Հիմա առաջարկում եք կասեցնել, ասել ոչ, ներողություն, այս սահմանագծման աշխատանքների հետ կապված պրոցեսից ես դուրս եմ գալիս, ինչու ես ուզում եմ ներփակվել։ Եկեք չմոռանանք նախ մի կարևոր բան։ Այս իշխանությունը հիմա հանդիսանում է, գործում է, ուրեմն միջազգային իրավաբանական տերմինոլոգիայով ասած, միջանկյալ իշխանությունը, միջանկյալ պահողի դերում, interim capacity։ Ինչ է դա նշանակում, որ նշանակված են արտահերթ խորհրդարանական ընտրություններ, եւ այս իշխանությունը ընդամենը իշխանության պահապանն է։ Եվ այս առումով եւս շատ կարեւոր է, որպեսզի այդ շատ կարեւոր հարցերը որոշեն այն իշխանությունները, որոնք ընտրությունների արդյունքներով կգան նոր իշխանություն կձևավորեն։ Սա մեկ։ Երկրորդը, նույն գերտերություն Ռուսաստանի հետ կարելի է շատ գեղեցիկ եւ դիպուկ ճիշտ ձևով աշխատել եւ բացատրել, թե ինչու նույն Ռուսաստանին ձեռնտու չէ, ուրեմն հայ-ադրբեջանական սահմանազատումը իրականացնել 88 թվականի վարչատարածքային բաժանման միջոցով։ Ես չեմ ցանկանում այդ հարցը բարձրաձայնել, բայց կարող եմ ասել, որ օրինակ մինչև այսօր ռուս-էստոնական սահմանը դեմարկացիայի եւ դելիմիտացիայի պայմանագիր չունի, այսինքն այդ աշխատանքները իրականացված են, պայմանագիրը էստոնական կողմից ռատիֆիկացված է, ռուսական կողմից ոչ, որտեղ ռուսական կողմը գտնում է, որ Էստոնիան չի վարում կառուցողական քաղաքականություն եւ կասեցրել է դրա ռատիֆիկացիան։ Ես այլ չեմ ցանկանում մանրամասնել, բայց հասկացողները կհասկանան ինչ նկատի ունեմ ես։ Այնպես որ ես վստահ եմ, որ Ռուսաստանը մեզ չի ստիպում այսօր անել դա։ Այո, Ռուսաստանը ունի իր շահերը, բայց Հայաստանը պետք է գտնի այն դիվանագիտական հմտությունները, որպեսզի Ռուսաստանի հետ փոխկապակցի իր շահերը, որպեսզի հայկական եւ ռուսական շահերը այս հարցում եւս համընկնեն։ Եվ սրանում է արտաքին գերատեսչության աշխատանքը, սա պետք է, դա պետք է արվի եւ դա կարելի է անել։ Ինչի մասին է հանրագրային մասին օրենքը եւ արդյոք այս օրենքը իրավունք եւ հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու միջամտել եւ իրավական հարթության մեջ կասեցնել որևէ գործողություն, վարչապետի կամ վարչապետի պաշտոնակատարի որևէ գործողություն, որը բխում է իր իրավունքներից եւ իրավասություններից։ Ինչպես դուք գիտեք, Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդը իշխանություն իրականացնում է ընտրությունների միջոցով, իշխանություն ձևավորելով եւ նրան պատվիրակելով այդ գործողությունը։ Ոչ միայն, գործում են նաեւ ուղիղ, ուրեմն, ժողովրդավարության ձևերը եւ դրա օրինակներից մեկը հանրաքվեն է, պատվիրակված է արդեն օրենսդիրմանի ձևավորումն է, իսկ հանրագրերի մասին իրավունքը դա մարդու իրավունք է, սահմանադրական իրավունք է եւ յուրաքանչյուր մարդ, որպես այդ իշխանության բաժնետեր, կրող իրավունք ունի կամ անհատական կամ կոլեկտիվ հանրագիր պետիցիա ներկայացնելու իր իշխանություններին, քանզի դուք ինչպես գիտեք, իշխանությունները ոչ թե մեր տերերն են, այլ մեր ծառաներն են։ Իշխանությունները իրենց պարգևավճարները եւ աշխատավարձերը ստանում են ձեր եւ իմ եւ մեր հերոստատիտողների գրպանից։ Մենք հարկատուներն ենք, մենք նրանց գործատուներն ենք եւ մենք ենք թելադրում եւ մենք ենք պատիվիրակում, թե ինչպես պիտի իշխանությունները աշխատեն։ Եվ մենք առաջարկներ ենք ներկայացնում, հանրագրի ողջ հմայքը նրանում է, որ դու կամ կարող ես մատնացույց անել որևէ պաշտոնյայի կամ պետական մարմնի թերություն, կամ կարող ես առաջարկ ներկայացնել։ Այդ առաջարկը կարող է վերաբերել օրինակ մանկապարտեզ սարքելուն, կամ ասենք Երևանից Թալին նոր ճանապարհ կառուցելուն, ինչպես նաև չստորագրելուն մի բան, որը ըստ իս դեմ է մեր հայկական համազգային շահերին։ Հասկանում եք, վիրավորական է, երբ որ վարչապետը ասում է, որ նա 100%-ով այդ որ նա ստորագրելու է այդ փաստաթուղթը, քանզի այդ փաստաթուղթը 100%-ով ազգանպաստ է, սակայն նա չի
հիմնավորում, ինչ ասել է ազգանպաստ։ Նա չի բացատրում, ինչ ասել է ազգանպաստ։ Համապատասխանում է մեր ազգային շահերին։ Բայց ազգային շահը ո՞րն է տվյալ դեպքում, նա չի ասում։ Նրա համար գուցե ազգային շահը սահմանների ապաշրջափակումն է, որպեսզի թուրքերը գան այստեղ գործարաններ դնեն, բնակարաններ գնեն, իրենց ապրանքները բերեն վաճառեն, հայերն էլ, ասենք, մարգարայով ուղակի գնան Թուրքիա, գնան Բաքու, գուցե դա նրա համար ազգային շահն է։ Իսկ արդյոք նա հարցրել է իր համակարգակցիներին, արդյոք դա համընկնում է մյուս մարդկանց պատկերացումների հետ, որ դա ազգային շահ է թե չէ։ Հասկանում եք, եւ այս պայմաններում ես այդ հանրագիրը ներկայացրել եմ, որը հնարավոր է, որ կարհամարվի կամ կմերժվի։ Դրա համար մենք կդիմենք պետության մյուս իշխանության։ Դա հաջորդ հարցին եւ դրանով կավարտենք։ Մինչ այդ այս պրոցեսին դուք նախատեսում եք նաեւ Սփյուռքի մասնակցություն։ Այո, ես պետք է նշեմ, որ այս նախաձեռնության կարևորությունը նրանում է, որ Սփյուռքը կարող է իր ձայնը բարձրացնել։ 30 տարի Սփյուռքը չի եղել քաղաքական ազգի մաս։ Եվ երբ որ ես ասում եմ քաղաքական ազգի մաս, ես նկատի ունեմ ուրեմն հայեր, որոնք ապրում են արտասահմանում, սակայն միայն օգնում են, բայց իրենց ձայնը հնչելի չէ, եւ նրանք չեն կարողանում ընտրությունների միջոցով ազդել ոչ մեր առողջապահական, ոչ տնտեսական, ոչ կրթական, ոչ գիտական կյանքի վրա։ Հասկանում եք, տեսեք, ես միտումնավոր չեմ խոսում խաղաղության եւ պատերազմի հարցերի որոշումը, որտեղ դրա համար դու պիտի ապրես Հայաստանում եւ պիտի մասնակցես դրա պաշտպանությանը, սակայն բազմաթիվ ոլորտներ, նույնպես Սփյուռքը անձայն է, անլեզու է, նա միայն փող է տալիս։ Մեր մոտեցումը եղել է կթուկովի վերաբերմունք մեր Սփյուռքի հանդեպ, եւ այս նախաձեռնությունը փոխում է այդ պարադիգմը, եւ Սփյուռքը նույնպես միանում է այս նախաձեռնության, ասելով՝ մի վաճառեք մեր հայրենիքը, ձեր անգրագիտության, չգիտեմ, անշնորհքության պատճառով մի գնացեք փակ դռների հետևում պայմանավորվածությունների, որոնց տակից ոչ դուք, ոչ մենք, ոչ մեր սերունդները չեն կարողանալու դուրս գալ։ Տեսեք, դուք հիմա փորձում եք կասեցնել, մեկ հարց է ծնվեց, հետո նոր կանդրադառնանք ձեր վերջին քայլին։ Հիմա ենթադրենք, աշխատանքներն ընթանում են, այդ փաստաթուղթը գալիս է իր վերջնական տեսքի, ստորագրվում է, հետո ազգային ժողովը վավերացնում է։ Վերջ հարցը փակվում է դրանով։ Նախ այնտեղ, ուրեմն, եթե տարածքային փոփոխությունը այսպես թե այնպես տեղի է ունենալու, որովհետև այնտեղ կոորդինատները տրվում են, դա մի քանի էջանոց մեծ փաստաթուղթ է լինելու, եւ դա անպայմանորեն բերելու է թեկուզ 1 սանտիմետրի բայց փոփոխության, եւ այդ դեպքում սահմանադրությունը պարտավորեցնում է փաստաթուղթը դնել հանրաքվեի։ Այո, մեր քաղաքացիները կարող են ասել ոչ, բայց նույնիսկ այդ նախադեպը, որ այդ կոորդինատները ներքին համաձայնության շրջանակները կանցնեն, այդ ներքին ստորագրությունները կհավաքվեն եւ կգա կհասնի հարակվեի, արդեն իսկ նախադեպ է։ Վաղը մյուսօր ադրբեջանցիները անընդհատ այդ փաստաթղթին, եթե նույնիսկ նա մերժվի, հղում են անելու, երբ որ լինեն նոր դժվար վիճակներ եւ երբ որ նրանք փորձեն մեզ նորից պարտադրել այդ սահմանները ճանաչել։ Եվ գիտեք, հեչ պարտադիր չի այդ սահմանները ճանաչել։ Ես տեսնում եմ, որ մի կեղծ օրակարգ է ձևավորվել, որ այդ սահմանները պարտավոր ենք մենք ճանաչել պետականորեն, որպեսզի ապրենք խաղաղ, որպեսզի ձեր երեխաներին չսպանել։ Դա լկտի սուտ է, որովհետև, ինչպես ես նշեցի, շատ երկրներ, այդ թվում գերտերություններ ունեն իրենց հարևանների հետ պետականորեն չճանաչված սահմաններ, սակայն դա չի խանգարում, որպեսզի նրանք ապրեն, արարեն, անվտանգ լինեն։ Դրա համար մեր ուժը, ներուժը պետք է կենտրոնացնենք ոչ թե նրա վրա, որ ստորագրենք մի փաստաթուղթ, որը մեզ որևէ անվտանգության երաշխիք չի տալիս, այլ տեսնենք, ինչպես կարող ենք մեր պաշտպանությունը կազմակերպել, ինչ միջազգային ընկերներ, գործընկերներ կարող ենք ձեռք բերել, որոնք շահեր ունեն այս տարածաշրջանում եւ կարող են օգնել մեզ։ Ստորագրելուց հետո, ասենք, որոշակի ժամանակ անց հնարավոր է վերպետական հարթակներում, վերպետական իրավական հարթակներում, ասենք, կոնվենցիաներով չեղարկել այն փաստաթուղթը, որը ստորագրվել է, ասենք, ուժի սպառնալիքի կամ այլ ազդեցությունների տակ։ Դա կարելի է նաև ներպետական դատական իշխանության հղումանելով լուծել, գուցե, բայց ինչու հասցնենք դրան, եթե կարելի է չստորագրել։ Հասկանալի։ Հիմա ձեր քայլը, դուք հանրագիրը ներկայացրել եք 30 օրվա ընթացքում, 5 օրվա ընթացքում, այսինքն մինչև մյուս երկու շաբթի
այն կամ կգրանցվի եւ հասանելի կդառնա հարուստանը կամ կմերժվի։ Եթե մերժվում է։ Եթե մերժվում է, մենք կդիմենք վարչական դատարան կողոքարկեն քայլը։ Պարտավորեցնել գրանցել։ Դա հայեցողական չի, հարմարական հարմար գտնել գրանցել կամ նպատակային չի։ Ուրեմն իշխանությունները չունեն բացարձակ հայեցողություն, նրանց հայեցողությունը պետք է սահմանված լինի հանրային շահով եւ դատական իշխանություն թող որոշի ով է ճիշտ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ծայդի TV-ի հարցազրույցներ ես զրուցում էի Հայ Քվերլուցական Կենտրոնի համահիմնադիր, բարձրագույն խորհրդի նախկին անդամ, իրավաբանական գիտությունների թեկնածու, փաստաբան Հայկ Հովանեսյանի հետ։ Փորձեք լավ լինել, կհանդիպենք։